Եթերում CBC FM-ի հայկական ծառայության նորությունների թողարկումն է, խոսափողի մոտ Աթիրա Իսրաֆիլն է։ Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևը Բաքվում մասնակցել է երգահան, ժողովրդական արտիստ, պետական մրցանակի դափնեկիր Թոֆիկ Գուլիևի հուշարձանի բացմանը։ Այս մասին հայտնում է պետության ղեկավարի պաշտոնական կայքը։ Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևի հանձնարարությամբ եղբայրական երկիր են մեկնել արտակարգ իրավիճակների նախարարության հերթական 227 հոգանոց արագ արձագանքման խումբը։ Թուրքիայի Հանրապետությունում տեղի ունեցած հուշկու երկրաշարժի հետևանքները վերացնելու և որոնողափրկարարական աշխատանքներին աջակցելու նպատակով։ Նախարարության հրշեջ պաշտպանության ծառայության պետ գեներալ-մայոր Ֆիզուլի Ասադովը հայտնել է, որ եղբայրական երկրում ստեղծված իրավիճակի հետ կապված շտաբ է ստեղծվել։ Փրկարարները շուրջօրյա ռեժիմով բարեհաջող կատարում են իրենց պարտականությունները։ Մեր աշխատակիցները վճռական են ցանկացած խնդրի լուծման հարցում, ասել է նա։ Փետրվարի 6-ին Թուրքիայում տեղի ունեցած և բազմաթիվ զոհեր պատճառած երկրաշարժից տուժածներին աջակցելու նպատակով Ադրբեջանի առաջին տիկին Հեյդար Ալիևի հիմնադրամի նախագահ Մեհրիբան Ալիևայի հանձնարարությամբ Հեյդար Ալիևի հիմնադրամը մարդասիրական օգնություն է ուղարկել եղբայրական երկիր։ Հիմնադրամի Թուրքիա գործուղված աշխատակիցները մարդասիրական օգնություն կհասցնեն բնական աղետից տուժած քաղաքացիներին։ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն շնորհակալություն է հայտնել Ադրբեջանին։ Համապատասխան հայտարարությամբ Թուրքիայի արտգործնախարարության ղեկավարը հանդես է եկել Մամուլի Ասուլիսում։ Ինչպես միշտ, առաջին հերթին օգնությունը եկավ Ադրբեջանից։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հանձնարարությամբ երկրաշարժի առաջին ժամերին օգնություն ուղարկվեց Թուրքիա։ Դրան զուգահեռ ինձ հետ մշտական կապի մեջ է Ադրբեջանի արտգործնախարար Ջեհուն Բայրամովը, ասել է Չավուշօղլուն։ Եղբայրական Ադրբեջանի օգնությունը հեշտացնում է մեր աշխատանքը։ Այս մասին հայտարարել է Թուրքիայի ներքին գործերի նախարար Սուլեյման Սոյլուն՝ ի պատասխան լրագրողների հարցերին։ Նախարարը նշել է, որ շատ երկրներ օգնություն են առաջարկել Թուրքիան և փրկարարներ ուղարկել, սակայն առաջին օգնությունը ցուցաբերած երկիրը Ադրբեջանն է։ Սուլեյման Սոյլուն ընդգծել է, որ Ադրբեջանի արտակարգ իրավիճակների նախարարության փրկարարները երկրաշարժի գոտում շատ կարևոր վայրերում որոնողական աշխատանքներ են իրականացնում։ Ֆրանսիայում Ադրբեջանի դեսպան Լեյլա Աբդուլլաևան հանդիպել է Ֆրանսիայում Թուրքիայի դեսպան Ալի Օնաների հետ և իր ցավակցությունն է հայտնել եղբայրական երկրում ավերիչ երկրաշարժերի հետևանքով բազմաթիվ զոհերի կապակցությամբ։ Այս մասին ադրբեջանցի դիվանագետը գրել է Թվիտերի իր էջում։ Մենք Ղազախստանի, Ղրղստանի և Ուզբեկստանի մեր գործընկերների հետ այցելեցինք Փարիզում Թուրքիայի դեսպանատուն, մեր համերաշխությունը հայտնելու եղբայրական Թուրքիայում տեղի ունեցած ավերիչ երկրաշարժի կապակցությամբ և Թուրքիայի ժողովրդին մեր ցավակցությունը հայտնելու։ Մտքերը փոխանակեցինք դեսպան Ալի Օնաների հետ, ասվում է հրապարակման մեջ։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության մամուլի ծառայության ղեկավար Այխան Հաջիզադեն մեկնաբանել է Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանի օրեր առաջ Գերմանիայում առած հայտարարությունը, թե Ադրբեջանը իբր խոչընդոտում է բանակցային գործընթացը, չնայած որ Հայաստանը հավատարիմ է խաղաղ գործընթացին և ուսումնասիրել է խաղաղության պայմանագրի վերաբերյալ Ադրբեջանի ներկայացրած առաջարկները։ Նա ընդգծել է, որ առաջարկները, որոնց մասին խոսել է Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը, Ադրբեջանը ներկայացրել է ոչ թե մի քանի օր առաջ, այլ 15։ Միաժամանակ, ինչպես երևում է, Հայաստանի արտգործնախարարի այս հայտարարությունից հայկական կողմը իրեն թույլ է տալիս շահարկել խաղաղ համաձայնագրի բանակցային գործընթացը և ձգտում է մոլորության մեջ գցել միջազգային հանրությանը, փորձելով ներկայանալ որպես կառուցողական կողմ։ Ինչպես հայտնի է, հենց հայկական կողմն է խախտել խաղաղ համաձայնագրի շուրջ բանակցային գործընթացի համաձայնեցված ընթացքը և բանակցություններից հրաժարվել է անցյալ տարվա դեկտեմբերին։ Հիմա խաղաղ բանակցություններին վերադառնալու փոխարեն արհեստական խոչընդոտներ է ստեղծում այս գործընթացի համար։ Ի տարբերություն Հայաստանի, Ադրբեջանը հանդես է գալիս կարճ ժամանակում խաղաղ համաձայնագրի տեքստի շուրջ բանակցությունների անցկացման օգտին և միշտ պատրաստ է դրան, նշել է Այխան Հաջիզադեն։
Պաշտպանության նախարարի առաջին տեղակալ Ադրբիջանի բանակի գլխավոր շտաբի պետ գեներալ գնդապետ Քերիմ Վելիևը մի քանի զորամասերում ստուգել է ծառայողական եւ մարտական գործողությունները, զինվորական ծառայության եւ մարտական հերթապահության կազմակերպումը։ Ինչպես հայտնում է Պաշտպանական գերատեսչության մամուլի ծառայությունը, նշվել է, որ Ադրբիջանի հանրապետության նախագահ, զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար Իլհամ Ալիևի ուշադրության եւ փոխհատարության շնորհիվ ստեղծվել են բոլոր անհրաժեշտ ենթակառուցվածքները զորամասերի մարտունակությունը բարձր մակարդակի վրա պահելու համար։ Մարտական դիրքերում գլխավոր շտաբի պետին զեկուցվել է օպերատիվ իրավիճակի մասին։ Նշվել է, որ մարտական հերթապահությունը Ղարաբաղի տնտեսական շրջանում իրականացվում է հերթապահ ուժերով եւ ժամանակակից տեխնիկական սարքավորումներով հագեցած միջոցներով։ Հակառակորդը գտնվում է մշտական հսկողության տակ։ Գլխավոր շտաբի պետը հրամանատարությանը հանձնարարել է մարտական հերթապահությունն ավելի լավ կազմակերպել եւ իրականացնել։ Դուք լսեցիք CBC FM-ի նորությունների թողարկումը։ Հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում եւ Աբշերոնի թերակղզում սպասվում է փոփոխական անպամացություն։ Երեկոյան ժամերին թաց ձյուն։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի մինչև 4 աստիճան տաքություն։ Ցերեկը օդի ջերմաստիճանը գիչնի մինչև 0 աստիճան։ Ադրբիջանի շրջաններում սպասվում է թաց ձյուն։ Որոշ շրջաններում ձյուն։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 1-5 աստիճան, ցերեկը 5-8 աստիճան տաքություն։ Լեռներում գիշերը 8-13, ցերեկը 0-5 աստիճան ցուրտ։ Շուշայում, Խոջալույում, Խոջավենդում, Խանքենդում 1-3 աստիճան ցուրտ, Աղդամում, Ֆիզուլիում 3-5, Ջաբրայլում, Զանգիլանում, Գուբատլույում 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, Լաչինում եւ Քելբաջարում 3-5 աստիճան ցուրտ։ Արդյոք 2 ու 7 FM